Պարտապասյան երբին մասնակցելով ինչ է տեսնում, քաղաքացիները ինչպես են տրամադրված։ Դուք կարող եք մի բան ասել, որ ակն այդ օրեն անգլերեն դրամատիկները օր-օրի փոփոխվում են։ Երբ որ մի առաջին օրերին Վալենսիանը դուրս եկավ ազատության հրապարակ պայքարի եւ մենք իրազեկման հայլերներ էինք անում, այսքան շատ գործունեության քաղաքացիներ չկային պատշգամբերի, տեսակ անտարբեր բարման տարակուսա Մահեկյանը նշանակ վերաբերում է, եւ տեսնում ենք, որ բոլորը ամեն ձևով ու պետքից վերաբերվում է ցուցակ եւ օգնում են։ Այսինքն մարդիկ սկսել են արթնանալ թմբիրից, սա շատ կարևոր է։ Իսկ իշխանությունները սա դիտակցում են, որտեղ Նիկոլ Փաշինյանը կարծես թե ցույց է տալիս, որ ամենևին են մտահոգված չէ։ Ես կարծում եմ, որ դիտակցում են, որովհետև մենք ազգային ժողովում մեծամ թե մեծ քանի շեր ոստի կան դիմավորել, սա ձայնային նռնակներ, զենքերով ստիպած մարդիկ, այսինքն ապել այդ օրեն նրանք վախեցած են, և նույնիսկ ազգային ժողովի ծափերը վախի վնասող նշան է։ Իսկ Լևոն Տեր-Պետրոսյանի առաջին նախագահի հոդվածի վերաբերյալ ինչ կասեք։ Ես նրանից որպես առաջին նախագահ ակնկալում եմ մեծ ավարիք հայ իրականացնի, և եթե գիտի որն է Հայաստանի այս պլանը իրավիճակի դուրս գալու ելքը, որ մենք ուղղորդի դեպի այդ ելքը, մենք որպես ավելի կրտսեր ծերությունել կարիքներ իր բազմաթոր անցյալը հաշվի առնելով կհետևենք իր գործին։